Այսօր լրատվականն անցկացրել է հարցում բարձելու համար, կողմ են արդյոք գյումրեցիները կենտրոնական հրապարակում գլխավոր տոնածար տեղադրելուն, կամ ինչպես են վերաբերվում նրանք ամանորի գիշերը հրապարակում միջոցառման և հրավառության անցկացմանը։ Հետանգեղց է, որտեղ ինքը քրիստոնեական առումով ուրիշ ձև է նկատվում, ու երբ որ կասես ասեն, թե կռիվ է, բան ու դուր համար պետք չէ տոնածար դնել, ես չեմ ընդունում այդ ամենը։ Կոմ չենք, որովհետև անցած տարի չնայած անցել է այդ ամեն ինչը, զոված տղերքը, կապ չունի մեր տնից են եղել, թե որտեղից, իրանց համար զուտ։ Ինչ կան մայրեր կան, իրանց երեխեքին չեն գտել, չգիտեմ, ուրախություն չկա։ Երեխաների համար հակարելի է, քանի որ երեխաները ոչ մի մեղք չունեն, էլի, ճիշտ է, գիտենք, որ սուկ է, ցավում ենք, շատ ենք ցավում, բայց երեխային իրենց մանկությունը պետք է ունենան։ Այս տարի զոհերի համար կոմ չեմ, բայց փոքրիկների համար կարելի աղջիկ ջան։ Կարելի է դնել և հիշադակ մեր զոհվածներին անուններով շատ գեղեցիկ։ Ոչ, որովհետև հլը այս իրավիճակից ելնելով չէի նպատակահարմար գտնի, որ նրա տոնածար թրվի։ Շատ կոմ եմ, թող բոլորը ուրախանան, միս չի որ կարելի տխրել։ Ե թող տնեն այն ավելի լավ, երեխեքը ուրախանան, լավ բաներ անի, ժողովուրդը ուրախանա, խաղաղություն անի։